Երևանի պետական համալսարանի որոշ ֆակուլտետներում կբարձրանա վարձը։ Ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Գեղամ Գևորքյանը նշում է, որ խնդրի քննարկումն սկսվել է նախորդ տարվա աշնանը և ընդունվել է մարտի 12-ին, մինչև երկրում արտակարգ դրություն հայտարարելը։ Ներկա պահին փորձը ցույց է տալիս, որ դա չի ազդում դիմորդների քանակի վրա։ Համալսարանի հոգաբարձուների նախնին խորհուրդը ստեղծել է նոր հաստիքներ, որոնց աշխատավարձը մոտ 500 000 է և պարզ էր, որ հաջորդ քայլը պետք է լիներ վարձի թանկացումը, նշում է Վահագն Վարագյանը։ Ուսման վարձերի բարձրացումը որևէ բանով չի տեղավորվում, հիմնավորում չունի, բացառությամբ նրա, որ հոգաբարձուների խորհուրդը անցած տարիների ընթացքում, երկու տարիների ընթացքում բարձր աշխատավարձով ինչ-որ անհասկանալի հաստիկներ ստեղծեց և նշանակեցին իրենց համար ցանկալի մարդկանց։ Ուսանողների հետ աշխատանքի գրասենյակի տնօրենը կարծում է, որ վարձի բարձրացման հետ պետք է ավելանային նաև անվճարունակ և բարձր առաջադիմությամբ սովորող ուսանողներին աջակցող ծրագրերը։ Դիմորդներից մեկը նշեց, որ համալսարանում նախկինում էլ էր վարձը թանկ և հիմա էլ ավելի է շատանում ուսանողների հոգսը։ Դե առհասարակ միշտ չի, որ վարձը մաչելի եղել ուսանողների համար, նույնիսկ շատերը դասի չգնալու հաշվին աշխատել են կամ մի մասը ուսանողական վարկ վերցրել, հիմա էլ երբ երկրում արտակարգ դրություն է, այս ամեն ինչը ավելի է դժվարանում ու մարդիկ կամ որ չեն աշխատում կամ աշխատանք գտնելն է դժվարանում ու այս վիճակում վարձը բարձրացնելը ավելի է ծանրաբեռնում ուսանողին։ Դիմորդները պնդում են, որ որոշումը բավականին ուշ է տեղադրվել համալսարանի կայքում և իրենք հնարավորություն չեն ունեցել դիմելու այլ համալսարաններ, քանի որ վարձը այստեղ էլ այլևս մատչելի չէ։ Երևանի պետական համալսարանի գիտխորհրդի քարտուղար Լևոն Հովսեփյանը վստահեցրեց, որ որոշումը վաղուց է հրապարակվել կայքում։ Վարձավճարների չափերը հաստատվել են մարտի 12-ի գիտխորհրդում և հրապարակվել են, որովհետև կարծեմ նման բան կար, որ չեն հրապարակվել, ավելի շուտ ուշ են հրապարակվել վարձավճարների նոր չափերը հաստատված, բայց հրապարակվել են դրանք մարտի 19-ին։ Ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարը համոզված է, որ հիմք չկա որոշումը վերանայելու, որովհետև համալսարանը խնդիր չունի դիմորդների թվի հետ կապված։ Ինչ պատճառով պետք է վարձը իջացնեն, երբ որ մարդիկ այդ վարձով դիմում են մրցույթի։ Գառնի Մութաֆյան, Գառնիկ Նահապետյան, Արմյուզի համար։